Բարև ժողովուրդ ջան, այսօր մենք շարունակել ենք խաղալ iPad-ով խաղալ, ու այսօր մեր մոտ կլինի էլի 8 հատ խաղ, այնց որ ժողովուրդ անպայման լայքեք վիդեոն, բաժանորդագրվեք Mobile Games Alik-ին, իսկ մենք եկեք սկսենք խաղալ մեր խաղերը։ Ի դեպ, չմոռանաք կոմենտներում գրել ձեր լայքի մեկ էլ Plus Mode-ի համար, այդ շատ կարևոր է, այնց որ կսպասեմ։ Իսկ հիմա սկսում ենք Paint, չէ, Ball Paint խաղից։ Էսի շատ դժվար խաղ է, այսինքն ես հասել եմ այս ընդ բոնուսային աշխարհ, այսինքն ոչ թե բոնուսային, այլ բոսային աշխարհ, ու չեմ կարող անցնել, հլը մենք եկեք փորձենք անցնենք, դինենք թե ոնց կստացվի, ուրեմն ստեղ ինչ պետք կանենք, մենք պետք է ստեղ սաղ ամբողջությամբ ստանանք նույն գույնը։ Դրա համար նախ ես առաջարկում եմ սենց օրինակ գազարագույնը միացնել մի քանի կարմիրներին, հենց գազարագույնի վրա ենք սեղմում, սենց կարմիրները միանում են, այդ են ցանելով կամած առաջ շարժվենք, դինենք թե ոնց կստացվի։ Հիմա մենք պետք է միացնել մոնոշակագույնները, լավ, կանաչները վերածնում ենք կապույտների միջոցով, տակ գազարագույն որտեղ կա, գազարագույնը միա տեղ կա, միա տեղ կա, լավ, եկեք մոնոշակագույնը ներքինք սարքենք գազարագույն, օքեյ, լավ, հետո այսենց ասենք թե կարելի է սպիտակը թե կապույտը, եկեք լավ այս սպիտակը ներքենք, հետո դերինը գազարագույնով միացնում ենք, այն որ մի քանի հատ կոմ չկա, չենք տեսնում ինչա կատարվում, դա լավ չէ, դա կարմին ենք ներկում, սպիտակ, ու այսինքն դարձնում ենք սպիտակ, հաջորդը մեզ կարմիր է պետք, բայց մենք կարմիր չունենք, ինչ անենք, գիտեք դերինը ներքինք սարքենք կարմիր, ահա, դա գազարագույն, գազարագույն ոնց որ թել չունենք, մենակ մի հատ է, լավ, ուրեմն ես ենք ներկում գազարագույն ենք սարքում, դա մոնոշակագույն չունենք, ոնց որ թե, եսի ես լավ չի, չնայած չէ, այստեղ կանանք անենք, հլը որ 9 հատ կա, բայց ինչ չի թվում, որ ես 9 հատից մենք մի բան կստանանք, սպիտակն ենք ներկում դարձնում գազարագույն, հետո կամ սևը կամ կարմիր, եկեք կարմիրը սյատիկի, նու, կամ գազարագույնը կամ կարմիրը սյատիկի սենց, հետո մոնոշակագույն մենք ստեղ ունենք, բայց շատ քիչ, լավ, եկեք ինչ անենք, սևը ամբողջությամբ սարքենք մոնոշակագույն, հետո գազարագույնը սարքենք դեղին, դեղինը սարքենք մոնոշակագույն, ընդամենը 4 հատիկ է մնացել, բայց այս 4 հատով ես ինչ պետք անեմ, ես չգիտեմ, ասենք նայեք, դեղին չկա ստեղ բաբշե, հիմա մենք դեղին տվեցին, որ ինչ անենք, չգիտեմ, ասենք լավ, սենց, ես սենց, հետո ես սենց, ասենք, ես ես սենց, չի ստացվում, ժողովեմ, որ մի այլ տիպի դժվար է անցնել, չգիտեմ, կարա գրեք կոմենտներում ինչ խորհուրդ կարելի է, ու ինչ խորհուրդ կտաք ես խաղ անցնելու համար, իսկ մենք անցնենք խաղալու հաջորդ խաղը Snake.io, Slider.io-ի պես խաղը, բայց ավելի նավարուչ լինի, սենց ասված գրաֆիկայի առումով դժվար թե կարելի լինի ասել, որ ավելի լավն է, բայց ամենայն դեպս տենց հետաքրքիրոտ դիզայն ունի, սենց ասված, հիմա ինչ պետք անենք, հիմա մենք պետք է փորձենք վարի տալ մեծերին, դա չէ առանց դրա դժվար թե մեր մոտ ինչ-որ բան ստացվի, սենց մանր ու նոր բաներ հավաքելով, այսա մի քիչ զուտ մեծանանք, որ կարենանք ուսկարինի անենք, ու պրինցիպի արդեն կանցնենք մեծերին ուտելու գործընթացին, եթե իհարկե ստացվի շատ լավ կլինի, 54, առաջ տեղը 561 ունի, ստեղ աջ կողմը գրած է, դակ մեծերից ով կա ստեղ, պրինցիպի այսի եմ չէ, թե ինչ թվում է կարելի կլինել նրանալ, բայց լավ, ահա այս փոքրին գրանք 87, պրինցիպի պլյուս դուրս եկանք, դակ իսրան չկարեցանք ոչ մի բան, օրոր տեսակ մենք 5 վարի հետում հայեր, լավ, եկեք մեր այս մնացորդները հավաքենք, հենց այս ռետեից արշին գնել, փորձել մի բան անել, ահա այսի ուրիշ բան, ուսում ավելին կարանք սենց առակրացնենք, ահա 309 հավաքում ենք ես մեր մասերը, դակ հիմա ում ենք ուտում, 6-րդ տեղ ենք մենք, իդեպ թեքվելը մենք լավ չի աշխատում, ես լավ ոչինչ,
Սա առաջին տեղն ենք ընկնում։ Արդեն երրորդ տեղն ենք։ Ոչի։ Դուք փորձենք առաջին տեղին մոտիկանալ դեպստեղ։ Մեկը վարիացած, հա։ Տեսակ չէ, սրան առանց ինչ-որ բան անելու վարի տվեցինք։ Դա ես թվում այս սրանցից մեկն է առաջին տեղում։ Չէ։ Դրանք ինչքան կդիմանան ասենց։ Շատ լավ էր։ Միանգամից առաջ տեղ ենք գնում։ Բավականին մեծ ատրիբուտ պտտում։ Так, էլով կա չկգիք։ Այսպես կռուգի մեջ վերցնենք։ Ու պրինցիպի դվայնը է վերցրել, բայց դե մեկը մյուսին կերավ էլի, սենց ասած։ Ոչինչ, մնում է սկրոգի մեջ վերցնենք։ Օպա, այս սևն է ոնց որ տեղ, այս սևը երկրորդ տեղն է, այն վաղտվա առաջին։ Այլ մտեքիք ես սպիտակի հարցրելուց ենք։ Այդ էլ այդ սևին կանցնենք։ Անպայման։ Մեկ որ չի ուզում է, վարի գնա։ Մնում ենք միամիտ վարի չետանք։ Գնալով փոքրացնում ենք, ահա, վсё։ Իսկ սենց։ Ազոր 7 օր, ազոր 9 օր, ես ինչքան առաջ անցանք։ Լավ, հիմա եկեք է սեյվինգ ենք։ Այդ ես էտ սեյվի գլուխը գտնենք։ Ոտ չի։ Սլավ ռեկորդ ենք խփում, 2000-ից արդեն անցել ենք։ Yeah. Սևո ջան։ Ինչ կա չկա։ Ո՞վ կրվեց պատահաբար։ Ու կրուգի մեջ վերցնել է, դի կաու կա։ Այդո։ Այս անել սենց ձերի հետ կուտենք։ Ինչ-ինչ է։ Այս մեկին է կարելի ուտել։ Ենու այդ անկը ռոգիս չանենք, սևին։ Հետեր որ հանենք։ Ու դավայ սև ջան, մտ կեզ է ուտենք, իդեպ ընդեղ մեկը արդեն մեծացավ սևի չապերին դարավ համայա։ Չգիտեմ ովը, բայց դե։ Լավ մեծ, ոյ ես քու ինչն եմ ասի, տեսակ ուշադիր չէի։ Բայց էլի ոչ, ծաղ սկսան մեզ ուտել, նզեց, չէ լավ, շեյրոր չենք անի։ Անցնենք առաջ, Stencil Art, մեր հաջորդ խաղը, ստեղ մենք պետք է նկարենք, եկեք մի ռաունդ խաղանք, պրինցիպի ես խաղի բոլոր ուրվինների իրար նման են, դրա համար մի ռաունդ խաղանք, ի 8 մասից բաղկացած, մեկ էսենց նա կարելով կամաց, կամաց այդ ունենք, էսենց, շատ կավա, ինչ որ դինամիկներ նկարենք, թե ինչ։ Չգիտեմ։ Բայց ինձ թվում է երաժշտության հետ կապված ինչ-որ բան, չէ՞, սեղան է, ինչ է, կամ տելևիզոր, TV երևի։ Լավ, հələ եկեք մենք ներքին տեսնենք ինչ է ստացվում։ Չէ։ Հետո։ Ահա։ Ա, մեքենա է, ժո։ Մեքենա է։ Լավ։ Հետո։ Ես ինչ գիտեմ ինչ էլ նա, հա, այլիններն է, մեկ էլ շիտն է, լավ, ֆարմարերը, ես իր ամենենավ նկացվ, պլուսավոր կետերին է, հա, ես ես ենց բացում ենք, յա, բաց, ահա, փայլը տեղերն էր էլի, ես ենց այդ տեքսիքի բան, զեց, լավ, անցնենք առաջ, հաջորդ խաղը, Twist Hit, այս խաղը մենք պետք է ծորիչ աճեցնենք, հա, ինձ որ եկի կանենք, ապա,
ժամանակ առ ժամանակ ստեղ արագանում են, պետք է օպա փորձենք դենց անենք, որ սև կետերին չկպնենք 32-րդ աշխարհն եմ ասել։ Ամեն աշխարհ բաղկացած է 3 կամ 4 մասից, նա կարող է աշխարհներ լինեն, որ ավելի շատ մասերից բաղկացած լինեն, էլի։ Ինչո՞ւ պետք է սաղ զգուշացնենք, որովհետև եթե ասենք 3-րդ մասում կրվենք, պետք է սկսենք ամեն ինչ 0-ից։ Ոայ քու, տեսակ։ Ահա, հիմա ցույց տալի թե ոնց են սկսում 0-ից։ Այսպես չանենք հանկարծ։ Ահա։ Պեսի սենց, ոչ էլ շատ էջ դեր։ Այդ 3-րդ մասն այլ է մի քիչ դժվարոտ։ Այսի բոլորը իշտ են, ընդամենը մի հատ է, որ պետք է զգուշանենք, մնացածը նո 3-րդը արդեն հեշտությամբ անցնում ենք։ Դա քեսի 1։ Այս արագանալի է։ Օպա։ Այսպես։ Այսպես։ Ահա։ Ու խանցանք։ Ո՞վ չէ ասի շատ հեշտությամբ, բայց որ անցանք էլի կարող է։ Գնացինք առաջ, եկեք մի խաղի խաղանք։ Օ, նոր ծառ, իա։ Այս խոր։ Սաբժետը չէ ուզում սկսի, ճիշտ ասած, բայց լավ։ Ուաու, ոչ ինչ օգնություն բացեց։ Լավ, նմդ։ Ասենք խի էլի։ Կնոպքին խի ատեղ դրած։ Նայք, այս աշխարհը 4 մասից է բաղկացած։ Ինչ-որ տիեզերքում ենք, թե որ դեմ, չգիտեմ։ Այս արագանալի այս թվում է։ Չէ, չարագացով։ Եվ ամի քիչ է սպասենք արագանար, չգիտեմ։ Սնկային ծառեր ենք մի խոսքով աճացնում։ Ըհը։ Ոնց որ թե արագան այստեղ։ Ու վերջին ծառը, այս մի քիչ երկարոտ ծառը։ Սպասենք։ Զգուշանենք ինչ որ անում ենք, որ օպա, օպ, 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 օպ կամաց։ Չկրվենք հանգարծես, էս հենց։ Սես կամ բան։ Անցանք էս աշխարհն էլ։ Գրացինք առաջ Epic Race 3D։ Fun Race 3D հաղի նման, խաղ, բայց Run Race կամպանիայի կողմից, Run Race ստեղծողի կամպանիայի կողմից, ստեղծող կամպանիայի կողմից գնացին խաղալու երկու աշխարհ, ինչ պետք անենք ստեղ, ընդհանուր մնացած նմանատիպ խաղերը պետք է զուտ։ Ի, սեղմենք, բայց օրենքով ես պետք է նորմալ պասատ կանեի, բայց չգիտեմ քիչ արեցի, հա, լավ։ Դա գիտենք ստեղ վազելով, չի ասնի, դա ու ինքը չնիք չէ։ Ուֆ, տեսակ ծերը ծերին անցանք են, որ միլիմետրով։ Գնա, վсё։ Առաջի տեղ, ստեղ կարևորը վերջի տեղը չեն գնանք, թե չէ երկրորդ տեղով է պրինցիպի կանանք անցնենք, որովհետև վերջի տեղը գնողը այսպես դուրս է գալիս։ Գնացինք առաջ, հաջորդը։ Տակ։ Ահա, կարմիր ընկավ հավեսով։ Մի քիչ որ արագ լինենք ավելի վաբշե լավ կներ, բայց էլի ոչ պրինցիպի։ Այս անգամ ավելի հեշտ անցան, քան թե նախորդ անգամներ։ Այս էլ sense։ Սա լավ է։ Ու հիմա մենք պետք է անցնենք Epic Ruin-ը, Epic Ruin-ը արդեն ուրիշ մարդու կանցնում, հա։ Մեր թեմագիծը sense ասած, դերի մարդուկի թեմագիծը։ Դա գնացինք, ստեղ ինչ պետք է անենք։ Նեք նախ թռնում ենք, պետք է ապա կանաչի վրա կանգնացնենք, գնաց։ Ապա։ Ինչ ենք, չենք։ Ապա չգիտեմ դերին վրա որ կանգնացնենք ինչ կլինի, պետքա որ էլի նորմալ լինի, մենակ կարմիրի վրա չկանգնացնենք, թե չէ մնացածը միշտ ոմա նորմալ է։ Ահա, գնացինք էլի նույն փորձությունը։ Ահա, շատ լավ է, երկու անգամ էլ։ 1 Այս էլ երկու բավականին երկար աշխարհ է, շատ միշտ խաղում եմ 2 օր ենք հավաքում կուպեկ, բայց դա 470, որ շատ լավ է։ Համեր կոպեկներն են շատանում, համեր հետաքրքիր է անցնում վերջին անցած աճից, այո։ Լավ դեր։ Այս է sense։ Լավ, անցնենք հաջորդ խաղին, հաջորդ խաղը մեր բոլորից կողմից սիրված Mr. Bullet խաղն է։ Շատ հետաքրքիր խաղ է, այս խաղը արդեն որն ենք ասում, 3-րդ մասն ենք, 3-րդ լոկացիան ենք ասել։ 84 օրվին մենք ասել ենք 61-ին։ Իսկին չէ 62-ին։ Ինչ պետք է անենք։ Պետք է ստեղ փորձենք դենց անել, որ այս մարդիկ վարի չեն, չէ՞ որ դրանք վարի են եսում, օպա։ Մենք կրվում ենք։ Այսպես իշխոր բան պետք է անենք։ Ահա, այս են շատ լավներ։ Մենակ են գողը պետք է վարի տանկել, ես հենց ասած։
Hopp, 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 kommt, kommt. Oh, no, no, eh? Mhm, weiss nicht. Wenn du gehst, kann dann jeder Gast drauf anstehen, dann sagst du, ich kann nicht. Tschüss, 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 ich schwöre. Ich schmecke. Ich schwöre. Ja. Mhm. Idealer kann ich. Möge. Da, kann ich auch, eh? Ich hätte dich bei der Gasse da nicht. Aha, weiss nicht. Schaut da nicht. So, wenn ich jeder Gast drauf. Ich glaube, das ist jetzt wieder. So, hau dann los. Ja. Sind die Sensor? Stau in der Garage. Noch nichts? Jetzt ist die Laune in der Sensor. Da war ich. Tja. Das ist der Bau jetzt noch so random nicht Kabinke. Aha, ja, dann und sehen. Aha, so. Idealer Kanal. So jetzt. Ja, wir gehen mir auch den Charakter, bei der Post, wenn ich gar nicht aktiv was denke. Aha, das kommt bon. Karmel in der Arsch, ich kann Banke. Und so. Bin jetzt in Garage. Perfect Slice. Wir sind kein idealer Kanal, der nicht hat, dann hat er mal bumm. Yes. Aha. Ուրիշ ձև գիտեի ես խաղի քարտմանցում, բայց լավ, դակստեր ես ձորկա եմ ինչ-որ թազակ, թե հանել, այսինքն, ալը տնանք ունս կստաց, ես իմենք ինչ-որ նոր տարվա բոնածարի խաղալիքներ ենք ձորկում, տարինակ է ճիշտ տանչում, Ու իմա գոնել լսնենք ձնց բրեն։ Չերա, գնացինք հիմա մրքեր նենք կտրտում։ Ասենք ոնց էղա, որ կպակ տաղտակին ու միկչ է խնձորիս կերեցինք է։ Ալա, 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 ալա։ Վատ չի։ Եա։ չեմ կարում ճիշտ հասկանամ, թե որ մասից պետք է իջացնեմ։ Հուսով եմ այս ճորկեքով ավելի շատ աղաչոք տալինը գրենք ումիքերում, շատա տալի, թե լինի իմ բաննը։ Ու եկիք մի աշխար է խաղանք, բիբար, սող, պամիդոր, բոլը նորմալ է, բացի պամիդորից, պամիդոր ճորկերը մի տեսակ տարինակը այստեղում, դա Նեք մի քիչ բաց եմ թողում, ախմեն, որ շուտ սեղմում կարող է տաղտակին խփենք, էլ տաղտակները էլի ոչ ինչ, գոնը մեր կոմբոն է բարի տալ, իսկ երկաթների որ կպնենք արդեն սյո, աշխարը նորից ենք սկսել ու ստիպված։ Վատ չի, անցանք, պես ես հետ։ Նզեց, սուպը մեր պատրաստը միատեղ, ոնց խոհարար կոպեք ստացանք։ Ոտ չի։ Լավ, գնացինք առաջ ստեկ բոլ խաղմա մեր մոտ վերջինը։ Ես խաղում ենք պետք է որմըն ջարդ ենք ես պրիգրադաները, ապա։ Ու որձենք հասնենք մինչև վերջ։ 116-որդ աշխարնում հասը, եթե խաղում է գրեք, որ աշխարում եք շողջանք դոնք, պրինցպի ժամանակ մենք լինումա, որ հեղ լրվում ես կոնքրետ մի աշխարի վրա, ու չի ստացվում առաջ անցնել։ Միսի միկչ հարամ արեց, բայց լավ։ Ոչ ինչ աշխարի կեսը համարի անցել ենք, ես էլ հարամ արեց բնականաբար։ Հետո լավ, առնց կրայքի պասան երկա անցնենք։ Գնացինք, հս մանր ենք անցնում հիմա։ Այս հետ, զգուշ, այս հետ, այլիս պասնինք մի ինչև գա հասնի ստեղ, անցրտեք, ամի կրուգ է պետք ասպասենք շովորդ,
Tag. Aha, Essenz. Essenz. Mhm. La. Das Wörtchen wird wieder nicht schlimmer, wenn ich schaue. Ich bin wieder im Krieg. Bin ein Zink. Ich bin ein bisschen Janja Lot Aschrell, aber da war gar nicht schlimmer, wenn ich gehandelt habe. Da war Wörtchen Aschrell nicht krank. Komm schon, da bist du krank, ich bin nicht krank. Gerade gut, das ist hier. Das ist jetzt. Ja, bin ein Zink. Wir hatten den Raum, Rucksack, zusammen mit einer Krank. Das ist ein Monsang, das sag. Nächste Mimi hat ich auf Bettka. Und Snack. Das sind. Hat Jurte. Im Prinzip ist es gar nicht mehr, das ist okay, aber ich weiß, riskische Dimension. Lev Jobjan, hier wieder ist genau, wer das denkt, mir das war wie Jan, schatz, schnurrak, allem das dit man am Arschen, warum like, wie Jan, war schon auch Tag, weil Mobile im Game sah, ich ihn und kommentiert, und gerät, seit Leid, Job, Ross, Mutri, aber man ging jeder Gitter direkt, heißt, Hau und sonst, dann ist es vor. Gespassen, ich gehe so, es kann nicht gehen, die Bank hat dort, wie Jan, nicht um, hat Jan.